Pani Gitian, tese că Azerbaijani mini mejlise ieri când tuneți ait hai tarutun ăst vori Արևմտյան ադրբեջանցիները պետք է վերադառնան իրենց պատմական հայրենիք, այն է ըստ իրենց Հայաստանը։ Ինչ է նշանակում ադրբեջանցիների մուտքը Հայաստան, իրականում ինչ նպատակ են հետապնդում ադրբեջանցիներն այս հայտարարությամբ։ Ադրբեջանցիները, Ադրբեջանի մեջլիսը շատ հստակ շարունակում է իրանց քաղաքականությունը, ինչի մասին այդ քաղաքականությունը։ Ադրբեջանում շատ-շատ այն ստեղծել են այդ նարատիվը, որ որի շրջանակներում Հայաստանը իրանք ընկալում են որպես արևմտյան Ադրբեջան և բնականաբար համարում են, որ այս տարածքը, որը ըստ իրենց նարատիվը իրենց, նա պետք է լինի իրանց կազմում։ Այս նարատիվը իրանք տարածում են իրանց դասագրքերում, գիտության ակադեմիայի ելույթներում և նյութերում, նախագահի խոսքում և այլ և այլ, այսինքն բոլոր մակարդակներում։ Այսպես կոչված ադրբեջանցիների վերադարձը դա մի պատրվակա, որ Ադրբեջանը փորձելու է խառնվի արդեն Հայաստանի ներքին գործերի մեջ և արդեն ինչ-որ լեգիտիմ առիթ ունենա խառնվել, այսինքն այդ մարդիկ գալու են սկսելու են ստեղ հակամարտություն, կոնֆլիկտներ են հրահրելու, ու երկու տարբերակա լինելու, կամ հայկական բնակչությունը խուսափելով այդ կոնֆլիկտներից դուրս է գալու այդ տարածքից, որտեղ օրինակ շատ են լինելու, կամ էլ եթե լինելու է այդ հակամարտությունը, Ադրբեջանը և Թուրքիան փորձել են զորք կիրառել, այսինքն զորքով գալ այդտեղ կայնել ու ասել, որ մենք ուղղակի բնակչության անվտանգություն ենք ապահովում, իսկ հետո եկեք տեսնենք ինչ ենք անելու։ Պարոն Գիտյան, դուք կանխեցիք իմ հարցը, հենց դրա մասին էի ուզում հարցնել, արդյոք հնարավոր է նրանք գան և որոշակի ժամանակ ապրեն, բայց այնպես ստացի, որ ինչ-որ միջադեպեր ստեղծեն և զորքեր Հայաստան բերելու մասին հարցը բարձրացնեմ, բայց որքանով է հնարավոր ադրբեջանցիների Հայաստան գալը, եթե ռեալ նայենք, դա իրատեսական է։ Իհարկե, եթե Ադրբեջանը և Թուրքիան, սա շատ կարևոր հասկանալ, որ իրենք իրար հետ են գործում, ստիպեն Հայաստանին կամ եթե Հայաստանի գործող կառավարությունը ինքնա գուցե ցանկանում դա կարող ասել, այսինքն եթե դա իրականանա, ապա ասենք, որ այս մարդկանց անվտանգությունը պետք է ապահովված լինի և նաև իրենք են լինելու այդ գարանտները, որոնք ապահովում տեխնիկական խոտանի պատճառով ձայնի անվտանգությունը, որ իրենք կարողացին ասել ինստիտուտական բնակչության շնորհ են։ Պարոն Գիտյան, տեսեք, անթատ խոսվում է, այո, լսվում է, կխնդրեմ ձեր վերջին միտքը կրկնեք, որովհետև ըստ էության մեզ հետևողները հնարավորություն չունեցան լսել ձեր տեսակետը այդ հարցի վերաբերյալ։ Թուրքիան և Ադրբեջանը փորձելու են այնպես անել, որ իրանք հանդիսանան որպես գարանտ վերադարձող ադրբեջանցիների իրավունքների համար, ու հենց այդ պատճառով էլ իրանք արդեն փորձելու են մտնել, այն որ իրանք հրահրելու են կոնֆլիկտը միանշանակ, հենց իմաստը հենց այդ է, որովհետև այս իրավիճակում, որ հարաբերությունները կարգավորված չեն և Ադրբեջանում հայատյաց կարգավորությունը չի դադարում, այս իրավիճակում այս մարդկանց, որ ատելության մեջ է մեծացել, իսկ սա Ալիևի ուղիղ խոսքն է, ասում եմ մենք մի սերունդ աճացրեցինք ատելության մեջ և այդ ատելության մեջ մեծացած սերունդը հաղթել է հայերը, այսինքն իրականում դա այդպես է, իրանք ատելության մեջ են մեծացել, հիմա այս մարդիկ, որոնք հայերին ատում են, իրանց այդպես են դաստիարակ, եթե գան Հայաստան, իրանց գալու իմաստը հենց դա է, հենց կոնֆլիկտն է, հենց շարունակ, այսինքն փորձել են արդեն մեր սահմանի ներսից մեզ ճնշեն, և մենք գնալու ենք արդեն հետ դեպի 1918 թիվ, երբ որ Հայաստանում կար բազմաթիվ մուսուլմանական բնակչություն, իրանք դեռ չգիտեին, որ ադրբեջանցի են դառնալու, բայց արդեն կային, հա, և երբ որ Թուրքիան և Ադրբեջանը միշտ պահանջում էին, որ և հանդիսանում, որպես այս մարդկանց իրավունքների գարանտը և այլը խառնվում էին, ապստամբություններ էին բարձրացնում և այլ, այս ամեն ինչը մենք արդեն անցել ենք։
Pane Gitian, iPhone-ին խոսվում է նաև արցախցիների իրենց հայրենիք վերադառնալու մասին, բայց հետաքրքիր է, ինչքանով է իրատեսական, եթե կարգավիճակ չի տրվում Արցախի բնակչությանը։ Իրատեսական չէ, մենք տեսանք, որ Արցախի հայությունը դուրս եկավ, այսինքն բոլորն էլ գիտեին, չէ՞, որ Ալիևը ասում է քաղաքացիություն կտանք, ընդունեք, մնացեք, ով որ ուզում է, բայց մարդիկ չեն ուզում։ Մարդիկ ապրել են անկախ Արցախում, մարդիկ հաղթել են Ադրբեջանի 92-94 թվականի պատերազմներում, կարելի ասել, որ հաղթել են նաև 16 թվականին, հա, որ Ադրբեջանը ոչ մի բանի չասա, եւ տեսել են եւս երկու պատերազմ, եւ չեն ուզեցել ապրեն Ադրբեջանի իշխանության ներքո, ու այդ փորձնել ունեն։ Հայերը արդեն եղել են Ադրբեջանի իշխանության ներքո, ի դեպ այն ժամանակ, երբ որ զսպող մեխանիզմներ կային, այսինքն սովետական ժամանակ, բայց չնայած այդ զսպող մեխանիզմների, Ադրբեջանը ամեն ինչ անում էր, որ հայաթափի հայկական տարածքները, օրինակ Նախճեվանում գիտեք, որ հայկական բնակչությունը սովետական տարիներին դարավ 1.5%, Արցախի դեպքում հայկական բնակչությունը 26 թվականի մարդի համարից մինչև 79 թվականի մարդի համար աճել է ընդամենը 10%-ը։ Սյունիքում հայկական բնակչության նույն ժամանակ աճել է 2 անգամ։ Այսինքն այս տարբերությունը ինչի է կապված։ Սա կապված է նրա հետ, որ Սյունիքում կար հայկական պետություն, որը իրականացնում էր նորմալ քաղաքականություն այս հարցում, իսկ Ադրբեջանում կար հայատյաց պետություն եւ քաղաքականություն, որը նպաստում էր նրան, որ Արցախը հայաթափվի, դա ենք արդեն ժամանակից, ես դա սովետի ժամանակ էր։ Հիմա միանշանակ Ադրբեջանը նախ մեծ քանակով հայությանը չի ընդունի, իսկ փոքր քանակով գուցե կարող է ընդունի, որպեսզի ուղղակի աշխարհին ցույց տա իրանք ինչ տիպի դեմոկրատ եւ մուլտիկուլտուրալիզմ ունեցող պետություն, ընդամենը դրա համար, բայց հասկանալով, որ դա էլ կարող խնդիր դառնա, հետո ամեն ինչ կանեն, որ այդ ճակերտավոր 1000 մարդը, եթե կարողանան 1000 մարդը տեղափոխեն, որ իրանք էլ լքեն, որովհետեւ ինչքան էլ հայ այնտեղ չլինի, այդ էլ կարող է իրանց համար ապագայում խնդիր դառնա։ Իրանք այդպես են ածրին։ Շնորհակալություն, պանի Գիտյան, մեզ միանալու համար։ Ես հաճախ